Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, մենք այսօր նորից ուղիղ եթերում ենք, Աստվածորդի մեր հայ ազգին, հարյուրավոր SMS-ներ նախկին լայֆից հետո, շատ զանգեր, շատ հարց ու պատասխաններ, սիրելի հայրենակիցներ, ես միշտ ասել եմ, որ շատ անգամ չեմ կարողանում պատասխանել ժամանակի խնդիրը եւ հետո նորից եմ ասել, ես իմ լայֆերով հարցերի պատասխանը մյուս հաջորդ լայֆերում արդեն տալիս եմ։ Սիրելի հայրենակիցներ, մենք տեսնում ենք այսօրվա իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում, ինչա կատարվում, այն բարդակը, որ հիմա այս պահին կա, մինչև սկսել այն հարցերի պատասխանը, որ ինձ եկել է բազմաթիվ SMS-ներ եւ ունեն բազմաթիվ հարցեր անցած ուղիղ եթերից, ես կփորձեմ այսօր խոսել դրանից եւ կխոսեմ թե ինչ է կատարվել Հայաստանի Հանրապետությունում, այդ առևտուրը մեծ, որը մարդիկ դեռ չեն հասկանում, դեռ անհասկանալի է մարդկանց համար շատերի համար, ես կբացատրեմ այդ ամեն ինչը։ Հիմա նորից եւ նորից մեր հայրենակիցները հարցնում են Վարդան Ղուկասյանից, Դոգից, իր առողջությունից, իր այս շինցու սիտուացիայից, սիրելի հայրենակիցներ, ես նորից եւ նորից ասում եմ, լինելով հայ քրիստոնյա, ես կանգնած եմ Վարդան Ղուկասյանի կողքին եւ կանգնելու եմ մինչեւ վերջ, իմ համար, իմ դեմ դրած առաջադրանքը, իմ համար կարեւոր է նրա առողջությունը, երկրորդը 1 րոպե շուտ լինել ազատության մեջ, որովհետեւ այդ տեսակ մարդը պետք է ազատության մեջ լինի։ Շատերի համար կարող է ես հիմա абսուրդ խոսեմ կամ որևէ անհասկանալի թվա, բայց նայեք ժամանակը ցույց է տալի, բայց դա գնում է մեր հաշվից։ Այսօր երբ որ խոսում էինք ամիսներ առաջ ընդդիմություն կամ երկիրը այս ամեն ինչից այս կոլապսից ստոպ տալը, մենք միշտ ասել ենք նվիրյալները չեն դավանափոխվում եւ նույնը Վարդան Ղուկասյանը լինելով ընդդիմադիր ուժ, անկախ իր անձի, որ մարդիկ սիրում են կամ չեն սիրում, թողեք այդ սիրավեպերը, մենք խոսում ենք այս սիտուացիան կանգնեցնելուց, այսօր հասկանալի է, որ ընդդիմադիր ուժ գոյություն չունի, այն ինչի մասին, որ խոսում էր Վարդան Ղուկասյանը եւ մենք, դա կատարվում է եւ ավելի բետար բան է կատարվելու շուտով, այս 2-3 օրը շոուն կպրծվի եւ նրանք սկսեն արդեն գործել, շատ այնպիսի բաներ, որ այդպիսի բաներ դուք չեք տեսել եւ չեք լսել։ Հիմա նորից եւ նորից ասում եմ, ես կանգնած եմ Վարդան Ղուկասյանի կողքին, իմ համար 1 րոպե շուտ նրա դուրս գալը իմ համար շատ կարեւոր է, թե հետո արդեն նա ինչ կորոշի, թե ոնց կորոշի, դա արդեն իր անձնական խնդիրն է, դա մեր հայրենակիցն է եւ պետք է եւ նորից ասում եմ նրա կողքին կանգնել, որպես քրիստոնյա վայել մինչեւ վերջ։ Ես իմ խոսքը, որ միշտ ասել եմ, անկախ ամեն ինչից չի փոխվում եւ նորից ասում եմ, նվիրալները չեն դավանափոխվում։ Եթե մենք մի խոսք ասում ենք, մեր խոսքը արժանապատիվ ձևով համ ուժ ունի, համ խոսքը թե հոգեվոր, թե աշխարհիկ դեպքում նա աշխատում է, իսկ եթե մենք գնում ենք մեր առաջադրանք, դա կատարվելու է, ուզեն թե չուզեն։ Դրա համար շուտով կլսենք եւ կհասկանանք, որ այն ինչ որ մենք ուզում ենք, թե հոգեվոր դաշտում եւ թե մեր pedagogical դաշտում դա լինելու է։ Մարդիկ հիմա կարող է դա абսուրդ համարեն, բայց ես տեսնում եմ այդ տեսակ մարդկանց մեր քաղաքականությանս գործի մեջ եւ այս ամեն ինչը պետքա ստոպ տրվստի, որտեղ այս անարխիան եւ այս բարդակը, որ հիմա կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, դա լինելու է ձեր երեխաների, ձեր հանգիստը, ձեր արժեքը խանգարող մի էժան առևտուր դրված ձեր բոլորի մեջ կներեք, դրված է մեր երկրի եւ այդ էժան առևտուրը դրված է մեր երկրի հետ, որը որ նրանք միջև վերջ տանելու են առաջ, բայց ես ասել եմ, լինելով հայ առաքելական եկեղեցու արմատը, ես իմ պարտքն եմ համարում կանգնել ինչ հարցով որ ես կարող եմ այն աշխատանքը որ տանում ենք, այն ինչ որ ստացվել է արդեն ստացվել է, այն ինչ որ պետք է գա, թող ես միշտ ասում եմ Աստծո կամքը լինի, իսկ Աստծո կամքը բարի է եւ կատարյալ է։ Եվ ես գիտեմ, որ Աստված ուզում է, որ մենք բոլորս ապաշխարենք, իսկ երկրորդը լինենք հզոր Աստծով,
արժանապատիվ եւ մեր որդիները եւ մեր դուստրերը լինեն բարոյական եւ արժանապատիվ ունեցող հայի գեն, հայի սերունդ մեծացնող։ Հիմա սիրելի հայրենակիցներ, ինչպես միշտ ես ասել եմ, մենք բոլորս պետք է բարձրաձայնենք այն հայտարարությունները, որը որ կատարվում է այս պահին։ Մենք տեսանք այսօր ազգային ժողովը երեք ու այսօր ինչ է կատարվում, այդ հայտարարությունը ես կանդրադառնամ այդ հարցերին։ Ես խոսել էի բուֆերային գոտուց, որը որ մարդիկ հասկացել են ինչ անշում բուֆերային գոտին, որ այս օրինակն էի բերի անցած ուղիղ եթերում, որ օլիգարխները դա բուֆերային գոտի են, դա ստեղծում է պետական սխեման դնելով մի քանի հոգու եւ նրանք աշխատում են որպես բուֆեր, իսկ վայրենի ստրատեգիա հասկացողները նրանք գիտեն ինչ անշանում բուֆերը։ Երբ ուզում են փչացնում են, երբ ուզում են հանում են, երբ ուզում են մեծացնում են, երբ ուզում փոքրացնում են, եւ հասկացողները հասկացել էին խոսքի իմաստը։ Ես հիմա ուզում եմ ավելի մենք երկար ենք մտածել, որ բացենք թեման, թե չբացենք, բայց մենք եկանք մի եզրակացության, որ այո, պետք է այս թեման շարունակվի, որովհետեւ այսպես չի կարող շարունակվել այս թատրոնը, հա, սա գնում է մեր երեխեքի եւ ձեր հաշվից, ձեր կյանքի հաշվից, սիրելի հայրենակիցներ։ Այն ինֆորմացիան, որ մենք տիրապետում ենք, դրանում կասկած չկա։ Այն ինչ որ մենք գիտենք, եթե այսօր մենք ունենայինք ճիշտ ազգային անվտանգություն, ես ձեզ խոստանում եմ, այնպիսի թեմաներ կան, որը 30 տարի ոչ լսել եք, ոչ տեսել եք։ Որ երբ որ Վարդան Ղուկասյանը ասում էր օրենքի դիկտատուրա եւ պետքա սահմանները փակվի, այո, ես համաձայն եմ դրա հետ, որովհետեւ այն ինչի մեջ որ մտել է մեր հայ ազգը եւ այն ինչի մեջ որ նրանք արել են մեր հայ ազգի հետ, ես չեմ պատկերացնում, որ իրանք պետքա ուղղակի այս ամեն ինչը կարողանան հանգիստ մարսեն։ Օր չկա, որ ես ինֆորմացիա չստանամ, օր չկա, որ ես չունենամ մի թեմա, որը որ մտածում ասում ես Տեր Աստված, ոնց է կարողացել հայ ազգը այսքան խափնվելուց, այսքան սպանություններից հետո, այսքան դեռ գոյատևի։ Մեր թշնամին, այո, մենք գիտենք թուրքն ա եղել եւ նրան սատարողները, բայց մեր տան դռները բացողը թուրքահպատակ հայերն են, որը մինչև այսօր գործում են։ Դրա համար ես ասեցի, եթե կա ազգային ժողով, եթե կա ընդդիմադիր չագրտավոր, որտեղ չկա, որտեղ նրանք նույնն են, տարբեր գարշակների մեջ մեծացրած։ Եթե դուք իրոք մտնում եք ազգային ժողով, ապա գենետիկական տեստ տվեք։ Իհարկե նրանց ձեռ չի տալի գենետիկական տեստը, որովհետև նրանց շատերի այրան մեջ 79+ մողոլական այրուն է։ Եթե կասկածում եք իմ խոսքի վրա, խնդրեմ գնացեք եւ DNA տեստ տվեք։ Դա այսօր բոլորը կարող են տալ, դա այսօր կարող են, եթե դուք իրոք ուզում եք, որ ասեք դուք հայ եք եւ հայամեդություն եք տանում եւ հայի գենն եք ուզում փրկեք եւ ամեն ինչ ուզում եք փրկեք եւ հետ բերեք, ապա սկսեք ձեզանից պարոնայք, որ դուք մտել եք այսօր ազգային ժողով, մինիստրություն, ՊՆ, ոստիկանություն եւ տարբեր տեղեր։ Տվեք, նոր այն ժամանակը տեսնենք, թե ում հետ մենք գործ ունենք։ Մենք կհասկանանք արդյոք հայի հետ գործ ունենք, թե ոչ։ Ես կասկածի տակ չեմ դնում այն ինչի մասին, որ խոսում եմ։ Երբ որ ես խոսում եմ Վարդան Ղուկասյանից եւ ասում եմ նրա տեսակը գալու է եւ լինելու է այդ դիկտատուրան, դա լինելու է։ Այն ինչ որ մենք ասում ենք, դա իրականացվելու է։ Նա գալու է, նրա տեսակը եւ նվիրյալների տեսակը գալու են, որովհետեւ այս ձև շարունակվել չի կարող, սիրելի հայրենակիցներ։ Հիմա ես ուզում եմ իմ հայրենակիցների գրած SMS-ները պատասխանել բուֆերային թեման, թե ես ինչը նկատի ունեի։ Ես ուզում եմ, որ դուք անձնական չվեկալեք այդ օլիգարխներին, որ ինչ-որ որևէ մեկի հետ ես խնդիր ունեմ, ոչ։ Ես հարգում եմ Աստծո ստեղծածին, ես հարգում եմ Աստծո պատկերով ստեղծած մարդուն, բայց իրականությունը խոսելը եւ ճշմարտությունը խոսելը եւ որևէ մեկից, որ մենք վախենում ենք կամ լռենք, դա մերը չի։
Փորձել են ամեն ձև լրացնելու, փորձել են ամեն ձև գրել ջնջելու, դրանք արդեն անցած են։ Անկախ ամեն ինչից ես միշտ ասել եմ, իմ ասողը Աստված է, ես հարգում եմ իմ նվիրյալներին, նրանց խոսքը իմ համար թանկ արժի, բայց ես ունեմ մեկ ասող իմ համար, դա իմ Աստվածն է, ինձ ստեղծողն է եւ իմ համար հարություն առած Քրիստոսն է։ Դա ես չեմ թաքցրել իմ քրիստոնյա լինելը, հոգեվոր դաշտը ես չեմ թաքցրել, միշտ ես խոսել եմ անկախ ամեն թեմայից, ես փորձել եմ միշտ Աստծո ներկայությունը ապահովել եւ հարություն առած Քրիստոսի ներկայություն, ես չեմ ամաչում նրանց անունը, փառք նրանց անունին եւ նրանց թանկ արյունին, որ տվել է իմ եւ քո համար, բայց ճշմարտությունին չխոսելը վերում է նոր մյուս աղետը։ Տեսեք, Թուրքիան 115 տարի արդեն կոտորել է մեզ եւ ճշմարտությունը բոլորը լռել են։ Գիտեն, որ դենց եղել է, աշխարհում չկա մի ազգ, որ չիմանա, բայց նրանք լռել են։ Քանի դու լռում ես, դու տալիս ես հնարավորություն քո դիմացինին նույնը վարվելու։ Դա համաձայնության նշան է։ Դա տեղ է տալի քեզ նորից կրկնվելու։ Ինչ շատ անգամ ասել եմ, ես շատ մարդկանց հետ հանդիպում եմ եւ հիմա էլ եմ նույն ձևի հորդորում, որ ասում են եւ այսքան փոթորիկների մեջով անցնելը հետո գա օրը օրից մի օր կհանենք դավտարները կդնենք եւ այս ամեն ինչի մեջ հետ լինելով քեզի պետքա որ դու խառնվում ես այս ամեն ինչին։ Գիտեք, եթե մարդկայինով մարմնով մտածես, հա, ոչ թե հոգով, այ քրիստոնյա լինելով, քրիստոնյայի հոգով եւ հայի հոգով մտածելով, մարդիկ ճիշտ են ասում, բայց երբ որ դու տեսնում ես ճշմարտության համար Քրիստոսը հարություն առավ, նա գնաց մահի, դա մեծ ամենամեծ օրինակներ իմ համար։ Երկրորդը տեսնում ես հայի կնոջ, մոր, հոր, եղբոր տեսակը, որ եթե այսօր մենք կանք այդ հայի տեսակներից, որ հիմա իմ հետևում նկարներ կան դրված, հերոսների եւ մարդկանց նկարներ, որը որ քայլ են արել, ինչ-որ մի գործողության մեջ զոհաբերություն են տվել, եւ այդ զոհաբերությունը դա տրվել է մեզ եւ քո համար, ուզեք թե չուզեք։ Գիտեք, ես շատ անգամ մարդիկ ինձ ասել են, դու կայացած ես, դու կարող ես քո էջից սկսել։ Այո, նրանք ճիշտ էին ասում, դու կարող ես քո էջից սկսել։ Մենք փոքր ազգ ենք եւ մենք այդ իմունիտետը չունենք նորից սկսելու։ Ինչ պետք է անեի, որ ես հասնեմ Ռոստամի 30 տարվան եւ հետո նոր սկսեմ այդ 30 տարուց հետո կայանալու կամ որևէ ինչ-որ պատմություն թողելու իմ սերունդին։ Ոչ։ Ես ինձ լավ եմ զգում, որ մենք ունեցել ենք հերոսներ, թագավորներից, ավտորիտետից, հերոս եւ հերոսներ։ Իրանք օրինակներն են, առողջ օրինակներն են, որը վերծված են եզակի, հա, այդ ձև վերծված են։ Մենք պիտի շարունակենք այդ տեսակի գործերը, ոչ թե որ ասենք վայ ոնց ես հնարավորություն ունեմ, դե հիմա ինչ անենք, այդ մարդը էս ձև է, ես ձև, բայց ես երբ որ դու ասում ես ես, դու այդում ես 0-ից պետք է սկսես, թե հիմա քո մոտ իշքան դա կստացվի, դա արդեն հարթի մյուս կողմն է։ Բայց քանի որ մենք կոտորված ազգ ենք եւ մենք քիչ փոքր ազգ ենք, մենք իրավունք չունենք այդ եսը վերցնելու, ես այն ասում եմ, չէ, ոնց ես պետք է լինեմ գեներալ, ոչ։ Ես թող լինեմ շարունակողը, թող լինեմ սալդատը, թող լինեմ ամենահասարակը, բայց ամենակարևորը իմ համար, որ այն գեներալի այն լավ տղու կամ մնացած մեր պատմության լավերի պատմությունը տանենք, որ փոխանցելի լինի մեր հայ ազգին։ Սա է իմ ուզածը։ Իմ ուզածը ոչ իշխանությունն է, ոչ փողը։ Ինչ ճանաչողները դա արդեն հասկացել են, իսկ ինձ շատ մոտ մարդիկ նրանք գիտեն, որ ինձ ոչ մի բան պետք չի։ Ինձ պետք է օրինակը ծառայել, այն ինչ ունենք պահենք, մինչև հասցնենք հաջորդ նվիրյալը, այն մարդը, որը կգա եւ իրական պագոններով կամ իրական խոսքով նա կշարունակի։ Մենք այն կամուրջներն ենք, որը պահում ենք, իսկ գետից գետ, եթե սարից մեջտեղը գետ է եւ ուզում ես անցնես այն կողմ, այնտեղ պետք է ունենաս պինդ կամուրջ։ Ես այսօր այդ կամուրջի դերն եմ խաղում, սիրելի հայրենակիցներ, որտեղ ինձ շատ անգամ շատ բաներ են գրում, որ ես ուզում եմ որ հասկանան այդ կամուրջի դերն եմ ես խաղում, ես չգիտեմ իշքան կպահեմ այդ ծանրությունը դեռ Աստծո ողորմությամբ, հա, բայց ես պահում եմ այդ կամուրջի դերը, ոչ թե ինչ-որ մի որևէ կամ բան, ոչ։ Ես ինձ ված չեմ զգում, երբ որ պահում ես թե հոգևոր կամուրջը,
թե մեր երկրի հայ տեսակ կամուրջը, այն կամուրջը, որտեղ որ շատերը դաժե չեն էլ հասկանում, թե չեն էլ պատկերացնում, թե ինչ աշխատանք է տարվել եւ տարվում է։ Այո, ահա որ ահրելի խոսակցություններ, թեմաներ, ծանր խոսքեր, ինչի ոչ շատ կամուրջը կարա ջարդվի, կարա ճակ տա, կարա անգնի այդ հոսող գետի մեջ ու այդ փշուրները չգտնեն, ամեն ինչ հնարավոր է, բայց սա հենց այդ զոհաբերությունն է, եթե Ռոստամը, ես կարամ մենակ Ռոստամից եւ շատ հերոսներից իմ աղբերը նույն ձևի, հա, հերոսացել է, եթե ինքը գիտակցելով գնացել է կռվի դաշտը, ինքը գիտեր, որ ամեն վարքյան կարող էր մահանալ, նա գնացել էր հանուն իմ համար, հանուն քո համար, նա չհարցրեց Պողոսի մար եթամ, թե Պետրոսի մար չեթամ, եւ տանելով իր սաղ ընտանիքին դեպի հանուն հավատք եւ հայրենիք, ինքը այդ կամուրջն էր, այդ պահ այդ դերն էր, այդ դրա համար էր ինքը կանչված, հա, ինքը էթում էր գիտակցելով։ Հիմա ես կարամ որոշում կայացնեմ, գնամ, շարունակեմ, թե մնամ վայելեմ։ Մնամ վայելեմ իմ համար լավ, շարունակեմ ազգիս համար լավ։ Իհարկե, ազգի համար լավ է, ինչ-որ մի պահ, ինչ-որ մի ժամանակ, բայց ինձ պետք են շարունակողներ։ Հավատացեք, մեծ կամուրջներ են պետք մեզ, որտեղ գետը, երբ որ վարարում է կամ անձրև է գալ, ինքը այդ փոքր կամուրջներ կլինի, կամ մեկ կամուրջը կլինի, կամ երկուսը նա քշում է, քշեց շատ աղբերների, քշեց շատ հայրենակիցների, իսկական հայրենակիցների քշեց այդ վարարող գետը, ոչ մեկը սաբահովա գրած չենք, բայց որ մի քանի հատ շատ ենք այդ կամուրջներով, որ կարողանանք ճիշտ նվիրյալների անցկացնենք ջրի մյուս ափը, սա ես խոսում եմ ուղղակի գլոբալ, հա, թող վաղը ժամանակը գա, ճիշտ ժամանակին գա, բայց ես գիտեմ, որ վաղը հաջորդ կամուրջը կա կանգնած, որ անցկացնի հաջորդ նվիրյալին, հաջորդ մեր սերունդին։ Մենք այսօր եթում ենք ծայրահեղությունից ծայրահեղություն, մենք այսօր չունենք էլ հերոսներ, ժիվոյ հերոսներ։ Մենք ապրում ենք անցյալով, մենք չունենք ներկան, մենք մոռանում ենք մեր անցյալը, էս է մեր խնդիրը։ Մենք չենք կարող այդ ինստիտուտները պահենք։ Անցյալի ինստիտուտը սովորացնում է ներկայի հզորությունը, թե կամուրջը ինչպես կառուցել։ Հիմա ես նայում եմ Ռոստամի, ես ճանաչում եմ իմ ծնված օրվանից, բայց երբ որ նայում ես Ռոստամի ճանապարհը, համ լավն ես տենում, համ թերությունն ես տենում, համ առաջն ես տենում, համ հետն ես տենում, ասում ես այսպես կարելի էր, եթե Ռոստամը լիներ, հետո գալիս ես մի տոճկի ասում ես չէ, Ռոստամը դրված էր մինչև այս կամուրջի այս հզորությունը, այս ֆանատիկոս տեսակը, այստեղից հետո պետք է ավելի հզոր ինքը լինի, եթե ինքը 30 տարի կռվել է պահելով քո հայ տեսակը, ես միշտ հարց եմ տալիս, եթե Ռոստամը կամ Ռոստամի պես տղեկը չկռվեին այն ժամանակ, մտածեն այս ժամանակվա հայի չագերթավոր տեսակի պես, երևի մենք արդեն կրոնափոխ էինք եղել։ Դրա համար իմ շնորհակալությունը ու այն կամուրջի տեսլականը, որ ես տեսել եմ սարքելուց, ես հիմա ուզում եմ դրա ավելին անենք, որ էլ նույնը չկրկնվի, որ իշկանել փորձեն այդ կամուրջը ջարդեն, էլ չկանան ջարդեն, որտեղ մենք շատ քիչ մատերիալ ունենք։ Մենք շատ քիչ մատերիալ ենք, շատ քիչ ենք։ Դրա համար ես չեմ վախենում խոսելու ճշմարտությունը։ Իշքան որ ես հասկանում եմ, իշքան որ տրված է կամ այն ինֆորմացիայի բազան, այնտեղ որտեղ որ ես տիրապետում եմ, որ շատերը չեն էլ հասկանում, թե լավ, այս մարդու ուզածը ինչ է, այս մարդու ուզածը այն է, որ ասում ենք, պահեք ձեր անցյալը եւ այս ներկան սարքեք անցյալի հզորությունը, թեկուզ սխալներ են թույլ տվել կամ ճիշտ են թույլ տվել, բայց անենց արեք, որ դրա միջինը պահեք, որ ոչ են լինի, այ մենք կարողանանք նոր սերունդին տանք իրական պատկերը, ոչ թե այսօր ազգային ժողովում, ես չգիտեմ, որ մի բոզի տղեն էր այդ պատգամավորը քպեական ասում է Կիրովական ու Տաշիրով, դա վրացական թագավորական հող է, գցենք ու մեկը չի ինում խորխի դրա դեմքին ասի այ սրիկա Հələ չեկած արդեն ասում ես էսի վրացական է, վաղը կասես էնի իրանական է, հոկտեմբերանը կարաս ասես թուրքական է, Երևանը կարաս ասես ադրբեջանական, գցենք հին մայրաքաղաքն է, հասկանում եք, հələ չեկած այս մարդիկ արդեն բաժնում են։ Բայց հիմա իմ ուզածը ոչ թե այս ԿՊԱ-ականներից նստել միայն խոսալն է, ոչ։
Ես չեմ եկել նստեմ իմ եթերներում խոսամ կամ ինչ-որ մի ձև կայանալ կամ ինչ-որ մի բան հանգստանալ, էսի իմ համար բավարարման տեղ չի։ Ոչ, ես ուզում եմ հասկանալի լինի, թե ինչի համար եմ ես խոսում։ Հիմա նայեք, ինձ հարց տվեցին բուֆերներից, թե ես ճիշտ մեկնաբանեցի անցած եթերի ժամանակ բուֆերի հարցը։ Ծառուկյանը եւ մնացած նորից եմ ասում Ծառուկյանին ես տեսել եմ, ես հանդիպել եմ մեծ հարգանք ունեմ, որ հանգարց Ծառուկյան ընտանիքը չասի, որ ես այդ անձի հետևից կամ որևէ մի հետևից աբսոլյուտ մենք խոսում ենք իրականություն Պողոսյան Պողոսից։ Երբ որ ասում են խլեցին այս ամեն ինչը, ոչ, այդ բուֆերը այսօր մենք ունենք ավելի հզոր, ավելի գրագետ Ծառուկյանից համ բլագով, համ ջանով, համ գաղափարով ավելի հզոր մարդիկ, որ 100-200 հազար դրամով աշխատում են արդեն 30-40 տարի։ Այդ նույն Պակալենայից եմ խոսում, հա։ Բայց բուֆերային գոտի, պետական բուֆերային գոտին գտնում է հատուկ մարդկանց դնելով ասում է, լսի, ես ամեն ինչ քեզ եմ տալի, բայց դու դες բուֆերը ապահովես։ 30 տարի հետ առաջ փչացնել, ջարդել, խփել, բուֆերը նրա համար է, որ ինչ ուզես վրեն անես։ Գլոբալ ասած։ Հիմա եկել է պահը, որ ասում են, վայ աման, այս մարդուն սննդացնում են կամ այն մարդուն սննդացնում են։ Ոչ, սիրելի օրինակիցներ։ Սա սննդացում չի, ես ուզում եմ մի փոքր բացեմ ճագերտները ավելի հասկանալի լինի, թե ինչա կատարվում այս պահին։ Կատարվել է առևտուր եւ նորից առևտուր։ Բոլորդ ումը որ ընտրել եք, դուք չգիտակցելով շատերը դուք մտել եք այդ էժան առևտրականների մեջ, որը նրանք շատ գիտակցելով տարել են ձեզ հենց այդ գործարքին։ Նայեք, Ծառուկյան կամ Պողոսյան Պողոսը կամ մնացածը, այդ օլիգարխները, որ պատգամավոր, մինիստր, հետո հանել, փչացնել, հետո վերցնել, հետո էլի դնել, հետո էլի բերել, այդ 30 տարվա պակետն եմ ասում։ Ով դրեց։ Լևոնը, Սերժը, Քոչարյանը, Նիկոլը։ 4 մարդ։ Այս 35 տարվա մեջ 4 մարդու դրած պակետ է ինքը, բուֆերային գոդինա։ Մեկին քանդում են, մեկին փչացնում են, մեկին փող են դնում վզին, մեկին ասում են էսի սարքա, մեկին ասում են էնի արա, իրանց դրածն է, իրանց բերած, գլոբալ ասած, իրանց վերցրած։ Անես որ այս պահին սենց ասեմ, մի նեղվեք։ Իրանք են տվել։ Իրանք էլ ասում են ախպեր ջան, հիմա վերցնում ենք, բայց հիմա ինչ է կատարվում։ Ես շատ անգամ տեսնում եմ սոցիալական ցանցերում, ասում են, այս ինչ սպորտսմենը, այն ինչ սպորտսմենը կամ գյուղացիները չկանգնեցին Ծառուկյանին ուրացան։ Սիրելի հայրենակիցներ ջան, չեն ուրացել։ Ասեմ ինչա կատարվել։ Ուրեմն պարոն Ծառուկյանը կամ մնացած օլիգարխները, որ այս առևտրի մեջ են, իրանք միամիտ չեն։ Իրանք արդեն այս 30 տարի մեջ այնքան բան են տեսել բուֆերային գոտում, որ իրանք միամիտ չեն, իրանք գիտեն ինչա կատարվում։ Նայեք ինչա կատարվել։ Այսօր Փաշինյանը ցույց է տալի աշխարհին, որ մենք զարգացած առանց ռուս, առանց ոչ մեկի մենք կարող ենք ապրել։ Նրան պետք է երկրի կապիտալ ցույց տա։ Քանի որ երկրի կապիտալը բաժանված է բուֆերների, այսպես ասած ճագերտավոր օլիգարխների ձեռքն է տրված, աշխարհը նստում է, երբ որ դու խոսում ես կապիտալից, երկրի կապիտալից, աշխարհի օրենքն է, նրանք պետությունը պետության կապիտալը կամ ոսկին կամ ընդերքը կամ ինչ-որ մի ստրատեգիական օբյեկտ դու պետք է ցույց տաս, որ կարողանա քո հետ ինտերնացիոնալ բանկերը գործարքներ կնքեն։ Հիմա այս խելքովները տեսեք ինչ են մտածում, խնդրում եմ դուք Աստվածաշունչն ասում է, ես ասեմ դուք աղոթեք թող խոսքը քննի ձեր մեջ, հա, տեսեք կարող է ճիշտ ինչ-որ բան կա սրա մեջ էլի։ Ուրեմն Սերժը չդադվավ։ Մարդասպան Ռոբերտ Քոչյանը, որ Նիկոլն ասում է մարդասպան է, հեսես կանդրադառնում, չի դատվում, չի կուլակաթափվում, ոչ մի բան չի արվում։ Վերցվում է գցենք ստրատեգիական օբյեկտները եւ կապիտալը։ Ինչ է կատարվում։ Հիմա թե Սամոյի Կարապետյան, թե Գագոյի Ծառուկյան, թե ինչ առևտուր է գնացել պետական համակարգի հետ, ես խոսում եմ առևտրից, ոչ թե այնտեղ ինչ-որ որտեղ Ծառուկյաններ, Սամոյանը շատ ինֆորմացիա տիրապետում են, նրանք էլ կարան բերանը բացեն, նրանք կարային պատկերացնում եք, գցենք հեծը Ծառուկյանի եղածը սա խլում են երկրի երկրորդ, երրորդ, չորրորդ անցած դեպուտատները ժողովուրդը, եթե մի հատ այսպես ոտքի հանեն, հենց այսօր ռևոլյուցիա գներ, չեն հանում, ոչ մեկ չի լնում, հետո ասում են այս սպորտսմենն ուրացավ, այս գյուղացի, ոչ,
Նրանք չեն հանի, որտեվ նրանք ցույց են տալի մեր սիրուն լրագրողներին, որ կանդալներով կամ նրա եղածը խլեցին, բայց իտոքում շատ շուտ, դաժե տարիներ առաջ արդեն այս առևտուրը եղել է, որ գցենք հեծը արժի 100 միլիոն։ Okay։ Հիմա նոր 4-րդ իրանց ասած հանրապետությանը պետք է կապիտալ ցույց տալ աշխարհին եւ նացիոնալ բանկերին, որ տեսեք ներդրողներ արեք մեր երկիրը։ Քանի որ դրանք անհատների բուֆերների ձեռքերում են, հիմա պետք է Նիկոլը ինչ ցույց տալ ժողովրդին, որ տեսեք, արա ես խլում եմ սրանց ձեռից, սրանք գողացել են Հայաստանի ընդերքը կամ տեխնիկան կամ չգիտեմ, այնտեղ ամեն ինչը։ Իսկ ես մեր միամիտ ժողովուրդը հավատում է այդ ամեն ինչին։ Լսեք ժողովուրդ ջան։ Այստեղ գնացել է առևտուր, ասելով, Սամո ջան, արժի քո հեծը 100 միլիոն։ Այս 30 տարվա մեջ մի 500 միլիոն կերել ես, ճիշտ է։ Էդի հանում ենք, ախպեր, քո 50 միլիոննա, 60 միլիոննա մենք կտանք։ Ես հենց եմ մեկնաբանում հասարակ ձևով։ Սրա ավելի գրագետ ձևով կարելի է նստել եւ շատ վատ վերջավորություն կունենա, եթե բացատրություն տաս այդ մարդկանց համար, բոլորը պետք է դատվեն։ Ուղղակի ես հենց ավելի հասարակ ձևով բացատրեմ, որ մարդկանց գրած բուֆերային այդ բանը հասկանալի լինի, թե ինչի մասին ես խոսում։ Աստե Սամո ջան, 70%-ը լվացքի մեքենան X offshore-ում կտանք, 100 միլիոնը կսարքենք մի քանի 100 միլիոն եւ բաժնետերերի վրա կվաճառենք, որ տարբեր ներդրողներ կան։ Հիմա կասեք, ո՞ա, օրա բա լավ չի։ Ուզում եմ հասկանամ այս նոր բուֆերները, որ պետքա գան, բաժնետերերը, ինչ երկրի քաղաքացի են։ Սիրելի հայրենակիցներ։ Հարուրապատիկ իրանք գումար են հանելու։ Էլի գյուղացին մնա գյուղացի, էլի ապրանքը պետք է չծախվի, էլի տոկոսի տակ մնացողը մնալու է, բայց հասկանում եք առևտրի մեծությունը։ Պետական կապիտալ է դրվում խաղադրույքի մեջ։ Իսկ պետականի հետ բոլոր գործարարները եւ աշխարհում բոլորը գործարքի են գնում, որտեղ որ պետությունն է ստորագրում։ Գագոյետ կարող ասեն, չէ, ախպեր, այս մարդը կարող է ներգու բան չհասնենք, վեկաներ գցել արյուծի դեմ, Սամոն ուրիշ ձևի, գցեն Գրզոն ուրիշ ձևի, Պողոսը ուրիշ ձևի, հա, բայց երբ որ պետությունն է ներկայացնում ցեմենտը, արդեն կարող են ներդրումներ գան, բայց այդտեղ հարցը, եթե գողացված էր, շուտ վերցնեիք։ Ով տվեց այդ թույլատվությունը գողացման, ես նույնը ասեցի, չէ, Գագոյի առյուծները, որ տարակ մեկին են ինադու խփիկ ցույց տալով, որ առյուծը արդեն մահացավ, դա սա հետին միտք ունի, որը շատերը չեն հասկանում, այդ բուֆերը գոյություն չունի, չի ունենալ այդ բուֆերը։ Ինքը իր միլիոնները վայելելու է նույն ձևի։ Բայց այդ բուֆերը էլ չի աշխատելու։ Բուֆերը անունը գտնի գցենք Պողոսյան Պողոս, բայց այդ բուֆերը էլ չի լինելու։ Ծառոգյան Գագոյի բուֆերը չի լինելու։ Ինքը կարող է այդ բաժնեմասից, գցենք Պողոսյան Պողոսյանով ինքը այդ նույն բաժնեմասի տերը լինի, բայց էլ Ծառոգյան Գագո այդ բաժնետերի ցեմենտի գործարան կամ չգիտեմ, այդ վելնեսի կամ ինչ-որ կազինոյի չի լինելու։ Ուրիշ անուն գտնի։ Բաժնետերերն էլ իրանք էլի նույնը գտնեն։ Այս խաղադրույքն է գնում։ Ու այստեղ խաղում են իրանք ձեր երեխաների հաշվին, սիրելի հայրենակիցներ։ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ ազգային ժողովից կանգնեց ասեց. Ռոբերտ Քոչյան, դու մարդասպան ես։ Այո, մենք դա գիտենք։ Հասկանում եք, մարդասպանը երրորդ ուժն է ազգային ժողովում։ Դուք ինչ եք պատկերացնում, երրորդ ուժն ելը ոնց կարա մարդասպանը լինի երրորդ ուժ ազգային, որևէ մի հատ քաղաքական վերլուծող, ժողովուրդ ջան, այդ մեկ ընտրության, լավ հարց չեք տալեմ, Նիկոլ, եթե դու ասում ես էսի մարդասպանը, սրա քաղաքական ուժը ոնց կարա լինի համար երկրորդը կամ համար երրորդը, կարաք ինձ ասեք, սիրելի հայրենակիցներ, մարդասպանը կարա լինի ազգային ժողովի երրորդ կուսակցության ուժը, ու ինքը որոշի մեր եւ ձեր երեխաների լավ լինել ապրելը թե չապրելը, սա մի քիչ абսուրդ է։ Նայեք, մենք ամեն օր լսում ենք ազգային անվտանգությունը բռնեց Սամոյի մարդկանց բան տալուց, կաշառք տալուց։ Համի հարց։ Այդքան մարդ բռնեցին։ Լավ, այդքանից մեկի մատերը չդրեցին դրան տակը սխմեն, ասեն, այս փողի տվողը ով է։ Ով պետք է լինի, եթե
Սամոյի համար ես էթում ընդրես գցենք, եթե ազգային անվտանգ ես չեմ ասում, այնա սա ամեն օր ցույց են տալիս, սրան բռնին ցույց են տալում, թևեր բոլորը ստանում են։ Դա որևէ մեկը չի երկեց, որ էսի Սամոյի, եթե Սամոյի համար ես ձեն եմ հավաքում, հա, գցենք ճագերտավոր։ Ով է փողոցի տվե։ Գցենք Պողոսյան Պողոսից Պետրոսը վերջը գալիս է ում փողն է դի։ Սամոյի փողը։ Բախբեր ջան, Սամոնի բռնված չի, այս պահին էլ ուրիշ գործ պետք չէ։ Էս ի՞նչ խաղ եք անում։ Սրան բռնին, նրան տարան, նրան բերին, բայց չեն ասում, արես փողով տվեց։ Հիմի նույնը, Գագոյի արյուզները կամ այդ մնացած այդ արյուզիկները, որ բռնել եք 2000-ատ, ասում եք, էսի անօրինական, հա։ Ես հարց եմ տալի, Սերժի ժամանակ բերելա, Քոչարի ժամանակ բերելա, Քոչարին ինչ ես ասում, արես դի դարա բոզի տղա։ Այս քու կակեբեի շեֆը սահմանապահը ոնց է թողե այդ եկա արջի գլուխը եկե մտե հասե Գագոյի տուն։ Գագոնա փող ունի առնումա։ Ամեն փող ունեցողը ուզում է ինչ-որ մի բան առնի։ Ամար փող ունի առնումա։ Քույշ գործ։ Դու մի տուր, մի թող երգիր հետ մտնի։ Կաղը վերև լուսնից գցեցին եկավ ընկավ Գագոյի տուն։ Այս փիղը, այս հետևից փիղը Հնդկաստանից օրինական եկե տամոժնիներով, օրինական թղթերով, ստեղ բաներ կա, որ օրինական դեկլարացիաներով, որ պետությունը թույլ է տալի, եկե մտելա հայտնվելա իմ այս տարածքում։ Նույն այս փիղը, այս փեդից սարքած այս հատուկ փիղը, որ փեդից ալի, իսկական չէ, փղի գլուխ չի։ Գցենք այնքան թղթեր ու դեկլարացիայով 3 ամիս թե 4 ամիսա տևը, որ եկե հասել այս ապրանքը, գցենք X երկրից Y երկիր։ Հիմի, եթե գան ինձ հարցնեն, ես պետք է հանեմ թղթերն, ասեմ հեսա, այս երկրից եկել է, էսի տամոժնու, էսի իմ տված մուծումները, ճիշտ է։ Հիմի, Գագոյի ապրանքը, որ եկել մտել է իր տուն, ինչ-որ մի տեղով, եկե սահմանապահով, եկե ԱԱՑ-ով, եկե հասել է Գագոյի տուն, ճիշտ է ժողովուրդ ջան, ճիշտ է։ Բա Նիկոլ, ինչի՞ չես բռնում դրանցը։ Որևէ մի տամոժնու աշխատող մինչև Գագոյին բռնելը, բռնեցին, որ ինքը հաստատի, որ Գագոն զենքը պահեց գլխից աղբեր, ես էլ չկարացի արյուզից վախենում էի, սահմանին արյուզը բերանը բացեց, ես էլ փախ աղբեր, Գագոյի արյուզներն եկան մտան Գագոյի բունը։ Ատենում եք, որ դուք խափնված եք, ժողովուրդ ջան։ Հասկանում եք, այդ արյուծը վերևից չինգ, այդ արյուծը մեքենայի մեջ կամ տոտիկ եկե հասել է այդ մարդու վանդակը, բայց այդ սահմանը Վրաստան գտնի, Իրան գտնի, թե մի Թուրքիա գտնի, թե օդային գտնի, որևէ մի X տամոժնի մտել է, ճիշտ է։ Ճիշտ է։ Սերժը չդադեց, որտեվ Սերժը արյուծ սիրում էր։ Քոչարյանը չդադեց, որտեվ ինքը արյուծ էր գյուլում։ Նիկոլ ջան, բա 8 տարի դու եկել ես։ Մինչև 8 տարիներ քո լրագրող վախտը մեռար արյուզներին նկարելով եմ ժամանակից գիտես որ Գագոն գցենք ունեցել է արյուզ։ Ես ուղղակի ինչի մարեմ այս թեման բացում։ Սենց լիքը թեմաներ կան։ Սենց լիքը անօրինական բաներ կա, որ մեր բերան ուղղակի բացենք, պրզնել չի լինի։ Ուղղակի հարց եմ տալի այսօրվա կառավարությանը ռուսնա մեղավոր որ այսօր տամոժնու պետին չես կանչում, ասես այ բոզի տղա, այս եկա արյուծը, սպիտակ արյուծը որ աշխարհում մի քանի հատ ո՞նց է եկե մտես երկիր։ Ինչի՞ չի Նիկոլը դադում այն մարդուն առաջից, ով որ թույլ է տվեց առաջի սխալը, հա Գագոնա փող ունի, հիմի ամեն փող ունեցողին ինչ ուզի բդի տամոժնի բերի տա, ու հետո առնողը դադվի, թույլ տվողը չդադվի։ Լուրջ եք ասում։ Ու այս ձևի երկրին ինքը խափում է, հասկանում եք ժողովուրդ ջան, էսի առևտուր է, ինքը մտել է առևտրի մեջ, իրանք նույնն են։ Նույնը իրանք այդ օբյեկտները, որ վերցրել են, մի տխրեք։ Իրանց տված, իրանց վերցրած, բայց վերցրել են ոչ թե ուղղակի վերցրել են, սարքել են, պետականացել են, որ 100 միլիոնի դիմաց 100 միլիարդ վաճառեն, որտև պետությանը պետքա կապիտալ, Նիկոլին պետք ասում է ուտելուց է ախորժակը բացվում, հիմա Նիկոլը 100 միլիոնը սարքում է մի քանի միլիոններ, ասել է, որ սա պետական կապիտալ է, ես գարանտ եմ կայնում, արեք ներդրողներ, Այս խաղ են խաղում ում հաշվին, ժողովրդի հաշվին, ձեր հաշվին, ձեզ խափելով, ձեզ բոլորը խափել են, ում համար որ դու գնացել ընտրել եք, ձեզ խափել են, նրանք արդեն մի 2 տարի առաջ այս պատմությունը արդեն էփած դրած է եղել, դրա մասին մենք խոսում ենք, էփած դրած է, մի խափնվեք, ու դուք հավատում եք, որ որևէ օլիգարխ գցենք հեծը, Վերցրեցին քանի 100 միլիոն արժետ հեծը, գցենք Սամոնի երկրորդ ուժնա, որ կարա 100,000 հոգի հենց մի, նայեք, եթե Գագոն, Սամոն, Քոչոն, դե Սերժը ամենտեղ կա,
լրիվ տեղերի փայատերա Սերժի, որ այդպես Սերժի մարդիկ մեջն են, ամենտեղ ինքը ամենամաքուր մարդն է, այդ չիբուրաշկա բոզի տղեն։ Ուրեմն, եթե հիմի Սամոն Քոչարյանը Գագոն ելնեին իրանց եղածի համար, իրանց ընդրած ժողովրդին ոտի հանեի, այսօր միջև հրապարակը, հրապարակից միջև հոկտեմբերյան ժողովուրդը կլծվեր։ Ու հեղափոխությունը գնացում են, որ 50,000 լծվում է հրապարակը, հեղափոխություն ալնում։ Հիմա այս մարդիկ իշկան ունեն կամ այս ինչ դաբրավոլնի սիրտ ունեն, արասում են սաղ ձեզնի, զարրոդինը, լուրջ եք ասում։ Բան չի մեր երկրի, բա որտես լավ մեծ սիրտն եք Նիկոլին բդիտայեք, մեր օլիգարխ աղբերներ ջան, այդքան աղքատ ընտանիք ունենք, բաժնեք այդ ձեր միլիոնները, ամեն մի ընտանիքին $1 միլիոն կհասներ, որ ձեր փողերը բաժնեին։ Բախի չբաժնեցիք տվիք սաղ Նիկոլ Պոզի տղուն։ Եթե Նիկոլին չեք սիրում, բաժնեք ժողովրդին։ Հո դուք էլ գիտեք, մենք միամիտ ժողովրդի չգիտենք, վաղը ձեր հետ ինչեր են, բայց մի տարի առաջ ձեր ինֆորմանտները ձեզ ասեն աղբեր ջան, ձեր արյուձին են խփելու, ձեր էս են խփելու, ձերեն են խփելու, մի 100,000 տու ավել բան կասեն։ Էս էլ են անելու, էս են։ Եթե գիտեր պետք է Նիկոլը ձեր ձեռից խլի, արա բաժնեք ժողովրդին։ Բաժնեք ժողովրդին, այս ժողովուրդն է կգար, այսօր ձեր կողքը կանե ձեզի կսարքեր հերոս, բախի չբաժնեցիք։ Որտեւ դուք առևտրի մեջ եք։ Ու մարդիկ 15 միլիոնը վախենում է ճշմարտությունը խոսելուց։ Վախենում է խոսելուց, որտեվ մարդկա արյուծից է վախենում, մարդկա նապաստակից է վախենում, մարդկա մկից է վախենում, մրջեմից է վախենում, չիբուրաշկից է վախենում, ինչից եք վախենում, արա ձեզ են խափում։ Հասկանում եք, հայ տղում խափում են մի քանի ֆիգուրներ։ 15 միլիոն, որ աշխարհը հայի անունն ու հայի պատմությունը, հայի տեսակից է խոսում։ Մի քանի 100 հոգի բոզի տղա, այսպես մատի վրա ֆռստում են, ու այդ մի քանի միլիոնը վախենում եք այս տեսակ բոզի տղեկից, որ հանգարց ձեզ չխփեն։ Պատկերացնում եք, որ այդ ձև Հիսուս Քրիստոսը մտածեր եւ աշխարհին ճանաչելով այդ չարությունն ու դժբախտությունն այդ պրոբլեմները ինքը վերևից տենալով հասկացա, որ պետք է գա մտնի այդ ամեն ինչի մեջ։ Այդ զոհաբերությունը տվեց։ Բա դուք քրիստոնյա եք։ Տիրոջ խոսքը 360 անգամ ասում է մի վախեցի։ Ես չեմ ասում ելնեք անգրագետ ձևով էթակ արյուծի բերան, ոչ։ Արյուծին կա արյուծի ձևը գնալը, մկին կա մկի հագարտի ձևը բռնելը։ Տիրապետեք ճշմարտությունը եւ ինֆորմացիան։ Նորից եմ ասում, եթե գգա նվիրյալների օրը, այնքան բան կա ասելու ժողովուրդ, որ ուղղակի այդ մարդիկ չեն հասցնի փախնել։ Այն ինչ որ ձեր ու ձեր երեխեքի հետ արել են, վաճառել են ձեր տունը, ձեր հողը, ձեր անձնագիրը վաճառված է։ Չկա հայկական մի բնակիչ, եզակի, հա, որ երևի դուսն ապրում, որ վարքի տակ չլինի։ Եթե սա ստրկություն չի, եթե դու ստրկության մեջ ես, բայց ինչ է։ Գլոբալ 99% ազգս տոգոսի տագա, ում բանգերն են դրանք, կարող է իմ բանգերն են, չէ։ Այդ նույն ասած մարդկանց բանգերն են։ Բայց կան հայրենասեր հայրենիքի համար 20%-ով տոգոս կդար գյուղացու, ու գյուղացին այդ իրան ընդրում է։ Հա։ Նույն Եգիպտոսի օրերն ենք ասում, որ կտակարանը 5 կտակարանը լավ հասկանում, պետք է հասկանա, որ նույն Եգիպտոսի օրերն է, որ ուղղակի դուք ապրում եք ապրելու համար, բայց դուք չունեք խոսք, դուք վախեցած եք շատ ոչ շատերը, բայց շատ վախեցած եք։ Իսկ այն տղեկը, որ իմ հետևում են կամ մնացած դրսերում կամ երաբլրում են, այն նրանք են իսկական հզոր տղեկը, ու այն տղեկն են տղեկ, որ բարձրացանք բոզի տղեկ, մեզի դուք չեք կարող խափեք։ Okay, արել եք, անցել է, ինձանով չի, որ կարամ մենակ ժալուզը փագեմ, եթե ինձանով հենց մի ժալուզները սաղը կփագեի։ Դրա համար ասում եմ, այդ մոստերը, որ գցում ենք, մեզ շատ պինդ մոստեր է պետք, գցելու, պահելու, այն հզորները, որ վրեքով քայլեն, անցնեն եւ այդ ամեն ինչը փագեն։ Նիկոլ չի լինելու, այս ամեն ինչը չես մարսելու դու։
Դու շատ երկրի պրեզիդենտների, որ վախճանը շատ ворի ալե, չեմ ուզում անունները տամ, որ հանգարց էջս չփագեն, դու դրանցից բետար Սերժը ու այս համակարգը քեզի պատժելու են։ Ես ասել եմ, չէ, որ Աննան չգիտեմ կփլստա թե չի փլստա, բայց որ դու այս ամեն ինչը չես մարսելու, այ սուկա, այն երեխեքի այրան գինը, ու քո հետ բոլոր այն մարդիկ, ով որ այս առևտրի մեջ մտել են, քարը քարի վրա չի լինելու, Աստված չի ներելու այս ամեն ինչը։ Թեմի ցեզի ոնց փուրը կդա, դա արդեն Աստծո գործն է, իմ գործը չի։ Բայց որ դուք չեք մարսելու այս առևտուր եւ ձեր նման այդ օլիգարխ կոչված հայանպաստ բարեգործ կոչված Պողոսից գործել են Պետրոսին են միտոգոսը դրել ասում են բարեգործ էդի չեղավ բարեգործ ես նորից եմ ասում չեմ ուզում ուղղակի ես խոսում եմ գլոբալ համակարգից եւ գլոբալ սիստեմից որը որ այսօր կատարվել է մեր հայ ազգի հետ եւ դա միշտ է կատարվել մեր հայ ազգը թողել է մինչև իր Օսկորին հասնի, հետո նոր սկսել է գոռալ, բայց արդեն ուշ է եղել։ Դրա համար իմ պարտքն է եւ մեր թիմի պարտքն է, որ մենք ասենք ճշմարտությունը, որ մեր հայ ազգի գիտակցությունը հասկանա, թե դա չեն խլե իր ձեռից կամ նրանց ձեռից չեն խլե։ Տեսեք այսօր ազգային ժողովում այդ կապիկությունները ինչ կապիկություններ են անում։ Գցենք եկե նստել են ազգային ժողով, մեկը մյուսի վրա ղժում է բայց իրականում լրիվ ուրիշ թեմա, ուրիշ տեղում, ուրիշ երկրում ձեր երկրի հարցն են լուծում։ Սրանք քաղաքական պոռնիկներ են, շատերը, որ եկե նստել են, ձեզ ուղղակի ուշադրություն են շեղում։ Իրական Հայաստանի թեման լրիվ ուրիշ տարածքում եւ ուրիշ ձևավորում ամեն ինչը, որ դուք հայաց քնած եք։ Գգա օրը կասեք արեն գևն ինչի մասներ խոսում, որի մասին ես զգուշացի ասում եմ Նիկոլ Փաշինյանը գնալու է եվրեական 49 տարվա ստորագրության, նա տվեց եվրեներին Սյունիքը, նստեք Աստվածաշունչ, ուր է ձեր հոգևոր եղբայր եւ քույրիկներ ջան, կարդացեք Աստվածաշունչը, ուղղակի հիմա են հես հեռախոսից մեջ, նա չէ կկարդայի որտեղում է, որ բացեք տենա 49-50 տարին, բայց 49 տարի է կոչվում, եվրեների եւ 25 տարվա եւ 49 տարվա այդ պեչատը ըստ 5 կտակարանի դա պատկանում է եվրեներին 99 թագավորական ընտանիքին։ Ես դրա մասին խոսել եմ մի տարի առաջ, կես տարի առաջ եւ նորից անցած ուղի եթերումս ասում եմ չդա Աստվածս, որ 49 տարին նա շատ թանկ հաճույք է։ Դուք չեք էլ պատկերացնում, թե ինչ թանկ հաճույք է եւ գլոբալ 98% ազգի չի պատկերացնում, թե Նիկոլը եւ հետևի մնացած սիստեմը թե ինչ է արել։ Ասեմ, որ այսօր մասոնները եկել են Հայաստան, Ֆրանսիայից եւ նրանք միշտ են գործողություն ունեցել ինֆորմացիան, որ ինձ շատ շուտ է հասել շատ տարբեր թեմաներով, այսօր քրիստոնյա ազգ ոնց կարող եք 2000 տարվա քրիստոնյա ազգը թույլ տա մասոնական, որը որ ցեղասպանությունը թույլ տվեց եւ մնացած այս օլիգարխների հետ բնաջնջելով իսկական հայերին եւ նրանց կալվածներին եւ նրանց տերիտորիաներին ոնց եք թույլ տալի որ մասոնները գան մտնեն ու գիտակցելով որ նրանք են հայ այդ ամեն ինչն անում թողում եք գան մտնեն ձեր երկիր եւ մեծ հիմա այնտեղ հավաքույթներ կատարեն ոնց եք դա թույլ տալի քրիստոնյա ազգ բա ձեր սուրբ հոգին ինչի չի խոսում դրա մասին ինչի ձեր ձեռքերն ու կոստյումները չեք շպրտում որ մասոնները գնեն թփրդան բա մի հատ ցույց տվեք ձեր ուժը Հիմի որ ճիշտը խոսամ, պետք է ասեն էլի գևը լավ ընկավ հովիվների հետևից։ Բա մասոններն եկել են, բա դուք էլ ասում եք, որ դրանք անտիքրիստոնյաներն են, դրանք խանգարում են այս ամեն ինչը, դրանք ձեռով են քանդում ամեն ինչը։ Բա մի հատ ձեր ձեռները հանեք օդը լտենամը այդ մարդկանց հետ ինչ ալնամ։ Տենում եք, որ մենակ բեմերի վրա կանգնած շատերը օդ եք խոսում։ Շատերը բեմերի վրայի տասանորդ քարոզողներ եք, մի նեղացեք ինձնից, եղբայրներ ջան, ես նորից եմ ասում, ես ձեր համար եմ ասում, ձեր հոտի համար եմ ասում, որ հանգարտ գելերը չգան օտեն, որտեղ գելերը արդեն ձեր հոտի մեջն են, բա բարձացրեք ձեր հոգու ձեռքերը,
բա բարձրացրեք ձեր աղոթքը, բա միավորվեք, ինչի գնացի ամերիկաները, եվրոպաները ֆիլիալները թողել եք Հայաստան, բայց ձեր գլոբալ հովիվները գնացել եք օտար երկրներում ծառայություն եք անում, ինչի, բարեք ձեր երկրում արեք ձեր կաթողիկոսի կողքը կայնեք, կաթողիկոս ասի հիշեցի, կաթողիկոս պատրաստ մինչև օգոստոսի վերջ կամ սեպտեմբերի առաջի շաբաթը լինելու է չլսված խայտարագություն, ես ասել եմ դա եւ լինելու է դա, Նիկոլը սրած ուղիղ եթալու է կաթողիկոսի հետևից, շատ շուտով, դա լինելու է աշխարհի լրատվության համար 1 top 1 պատմությունը, որը իսլամական շատ սենց չագերտավոր թշնամիներ ուղղակի ժպտալու են եւ ծափահարելու են Նիկոլ Բաբաևին, ասելով որ մալադեց քեզ, դու կարողացար կաթողիկոս փչացնես գավազանով անելու է Ինչ չլսես բկլիկը, ինչ չլսես ձկնիկը, կաթողիկոս հիշում ես, քո մարդկանց ես ինչ եմ ասել, այն ինչ որ ասել եմ, նրանք հաստատել են, Գևոր եղբայր, որտեղից գիտեր, ես աշխարհիկ, դուք սև շորերով հոգևոր, տենում ես տարբերությունը, որ շորերի մեջ չի, գավազանի մեջ չի, այդ տիրոջ խոսքը լսելու մեջ է, շորի մեջ չի, այդ ձեր ոսկու մեջ չի, այդ ձեր իկոնաների մեջ չի, այ Հոգին ամեն տեղ է, երբ որ դու խոնար լսում ես Տիրոջ ձայնը։ Այդ այն Տիրոջ ձայնն էր, որ ծառաներն ասում էին ապաշխարեք, թեքվեք ազգը, անուններ չասեմ, ապաշխարեք, թեքվեք ազգը։ Իսկ դուք ինչ արեցիք։ Փորձեցիք սրա նրա օգնությանը, վայ նրան Աստվածաշունչն ասում է, որ մարդու օգնությունը մարդուց գուգա, ոչ թե Աստծուց, վայ նրան։ Հիմա ձեր վայը եկել է։ Դուք թույլ եք տվել, ձեր դռները բացել եք եւ Նիկոլը գավազանը վերցնելու է եւ շատ վատ մենք ունենալու ենք շատ վատ իրավիճակ ամսվա վերջ կամ սեպտեմբերի սկիզբ հիշեք եւ այս օրը մեծ տարբերակ մեծ ցավով եմ ասում որը լինելու է կաթողիկոսը էլ չի էքսիստիետ անում մեր երկրում ու չի լինելու է մեկը եթե հասցրեց էլի իհարկե Նիկոլը լինելու է մեկը եթե դա եղավ դա կլինի հայոց քրիստոնեայության վերջը կամա սուտրա է լինելու եթե Նիկոլը բերեց իր կաթողիկոսին կամա սուտրա որը 2000 տարվա պատմության մեջ չի եղել եւ չի դες բան չի եղել Սիրելի հայրենակիցներ, այնց որ մի հավատացեք այս խափանքներին, մի վախեցեք, փորձեք խոսել, բարձրաձայնել ճշմարտությունը, ոչ մեկից ոչ մի բան չեն խլում, իրանց տված իրանց վերցրածն է, ոչ մի բան նրանք չեն կորցնում, կորցնողը դուք եք, աղքատի երեխաները, որ պետք է սահմանի առաջի գծում լինեն, գյուղացին, որ պետք է այսօր Եթե պամիդորը պետք է ծախեր 100 դրամ, այսօր պետք է ծախի 15 դրամով, էլի դու մնալու ես նույն պարքի տակ, էլի դու ավելի մեծացնելու ես քո ստրկությունը պետության համակարգի դեմ եւ նրանք ինչպես ուզեն այնպես անելու են, ոնց որ Եգիպտոս անում էր եվրեների հետ, նույնն է։ Իսկ ինձ շատ անգամ հարց են տվել արձանի համար, որը ես իմ Աստվածաշունչն ասում եմ կուրքեր մի պաշտեք, ես դեմ եմ կուրքերին, որտեղ լինելով հոգևոր քրիստոնյա, բայց ինչ որ այա, ես ուզում եմ իմ հայրենակիցներն ասեմ, այդ Սարը ով է թույլ տվել, որ կիսեց Գագոն մեջտեղից, Նիկոլը, այդ ոնց կլինի, մի տարի կամ մի 8 ամիս առաջ թույլ է տալի, որ Սարը կիսի, այդ Եկեղահատի Սարը մեջտեղից կիսել տվեց տորթի պես, արձանը սարքեց, պրծա, ֆունդամենտը դրեց ու Գագոյից տարան, այդ արձանը կդնեն, բայց ոչ այս կաթողիկոսի օրոք, Այդ արձանը կդրվի մյուս տարի ու ընդեղ կլինեն շատ փայատերեր, հատի սարնել հատ տրվում է տարբեր օլիգարխների, որը անանուն կմնան եւ մեր հայազգ այդ օլիգարխների անունը չի իմանա։ Դա կդառնա մի բիզնես կոնցեպտ, մի քանի հոգու գրպանը կեթա, իսկ դուք կեթակ ուղղակի այնտեղ կաշխատեք 50-100 հազարով եւ վերջ։ Սա էր, սիրելի հայրենակիցներ, շատ բան կա ասելու, բայց դեռ ժամանակը չի, ես աղոթում եմ իմ ազգի համար, աղոթեք, որ ասում աղոթի Ստեփանոս, աղոթում ենք մեր ազգի համար, որ գա իմաստություն, արթնություն հոգևոր,
մի ամանչեք Աստծու անունը տալուց, մի ամանչեք, դա է միայն ձեր փրկությունը, հայացք, դրա համար ես խոսում եմ Աստծուց, չամանչելով, անկախ իմ բնագավառից, անկախ որտեղ որ ես եմ, անկախ իմ ապրելակերպից, ես ամեն անգամ Աստծու ներկայությունը եւ Հիսուսի հարության մասին խոսելու եմ, քանի ես ապրում եմ։ Աստվածորդի իմ հայ ազգին, լավ եղեք, շուտով նորից Աստծու կամքով կհանդիպենք ուղիղ եթերում, կփորձենք այնքան ժամանակ խոսել, մինչև Աստծու ողորմությամբ կփոխվի այս ամեն ինչ եւ իրականությունը գա, որովհետեւ սա չի կարող այսպես շարունակվել։ Սա ձեր համ հոգևոր, համ ապրելակերպի հաշվին են անում այս ամեն ինչը։ Դուք եք հայաց կորցնողը, այդ 100-200 հոգին չեն կորցնի եւ երբեք չեն կորցնի նրանք։ Նրանք նույն բուֆերն են, նույն տարածքն է, ուղղակի տարբեր գույներով։ Աստված օրհնի ձեզ, լավ եղեք, կհանդիպենք շուտով։